հանընդհոր եւ որդվոյ հոգվույն Սրբո ամեն։ Ես կարնան առաջին հավաքն է, թե պաշտոնական կարուն դժվար է ասելը, բայց ուրացույցով կարուն է, եւ մենք ուրախ ենք սրա համար, որովհետեւ դժվար ծմերը իր բարդություններով անցավ։ Եվ եկեղեցին այսօր սկսում է մի բան, որ մենք անվանում ենք մեծ պահք։ Յոթե շաբաթ եկեղեցին մեզ ասում է, հերիք է ձեր անցած կյանքի բարդությունը, դժվարությունը, կապեք Աստծո հետ, հիմա եկեք ձեր ներսի կյանքը փոխեք։ Կիրակի օրվա անունը կոչվում է բարեկենդան, որ թարգմանվում է բարի կյանք։ Որպեսի պատկերացնենք այդ բարի կյանքը, այսօր մի քանի կարևոր եզրակացությունների օր է։ Չգիտեմ, կարող ենք իրար հետ այդ եզրակացություններն անել, հետևություններ անել ու դրանց հետևել, ես էլ թող Աստված մեր մեջ ներգործի։ Աստված ինչպես ստեղծեց մարդուն, իր պատկերի ու իր նմանությամբ։ Հիմա բոլորը ձեր մտքերի մեջ ասեք, պատկեր ու նմանություն, պատկեր ու նմանություն։ Եվ որտեղ դրեց Աստծո ձեռքերով սարքած պարտեզում։ Եվ ես պարտեզում Աստված նայեց, տեսավ ամեն բան բարի է։ Գիտնականները պարզել են, որ Եդեմի պարտեզում հավասարակշռություն է եղել, թերմոդինամիկ, այսինքն քամիներ չեն եղել, բայց Աստված զով թեթև քամի է հանել, որպեսի մարդը այդ օրվա շոգ ժամանակը չշոգի։ Բայց Եդեմի պարտեզի մեջ մի թանկարժեք բան կար, դա Աստծո սուրբ ներկայությունն էր։ Եվ ես Աստծո ներկայության մեջ մարդը հանդիպում էր Աստծո հետ, մարդը տեսնում էր իր արարչին, խոսում էր նրա հետ, զրուցում ու հաղորդակցվում։ Դուք գիտեք, որ հետո ինչ եղավ։ Պարտեզում կային շատ պտուղներ, մարդը մի պտղի արգելման օրենքը խախտեց և առաջ եկավ աններդաշրակություն Աստծո մարդկանց հարաբերության մեջ։ Աստծո նզովքը և անեծքը իջավ։ Անշուշտ Ադամն ու Եվան այդ օրը պիտի մեռնեին, բայց Աստված զոհարեց, և ինչ որ ձևի նրանց մահվան հարցը հետաձգեց։ Սրանք շատ կարևոր են իմանալ, հաստատվել այս գիտելիքների վրա, որովհետև մենք այսօր սրան զուգահեռ պիտի քննենք նաև Աստծո փառքի հայտնությունը Քրիստոսով։ Եվ որ Քրիստոսը ծնվեց 2014 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, մեծացավ, դարավ 30 տարեկան, սկսեց իր գործնեությունը, նա քարոզում էր Աստծո թագավորությունը, Քրիստոսը քարոզում և ասում էր, ապաշխարեցեք, որովհետև Աստծո թագավորությունը մոտեցել է։ Ինչ էին հասկանում մարդիկ, իրենից ձեր առաջ այդ նույն բառերը օգտագործում էր Հովհաննես Մկրտիչը, մարդիկ հստակ գիտակցում էին, թե ինչ էր ասում նա։ Նա ասում էր, ձեր չար ճամփաներից դարձի եկեք, շտկվեք, մոտեցեք Աստծոն, և Աստված անպայման կմոտենա ձեզ։ Եվ Աստված իր ծրագիրը չփոխեց, բայց ավելի խստացրեց։ Հիմա պատկերացրեք, ինչ կլիներ, եթե Ադամն ու Եվան մեղ չգործեին։ Սա նշանակում էր, որ Եդեմի պարտեզի մեջ
Իրենց նման անմեղ եւ սուրբ էակներ պիտի ծնեին եւ սրանք պիտի բազմանային ու երկիրը լցնեին։ Սա շատ կարևոր հարց էր մեր համար։ Բայց մի հատ կարևոր հարց էլ կա, որ մեղ գործելուց հետո շատ մեծացավ մի կնոջ դեր, որը պիտի գար եւ օցի գլուխը ջախջախեր։ Չեմամ, ձեզ հետ եղել է, որ օձ բռնեք։ Մենք որ արշավներ էինք գնում, այդպես օձեր էին պատահում։ Շատ անգամ մերոնք սխալմամբ սկզբի անգամները խփում էին օձը, կտրում բան, սա ինքը էլի գնում էր, իր գործը անելու էր, օձի գլուխը պիտի ջախջախես։ Ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես արա, կտրի բան, կարևորը նրա գլուխը ջախջախելն է։ Եվ Քրիստոսը շատ ուրիշ մի ծրագիր առաջ բերեց։ Այսօրվա քարոզը անելը ինձ ստիպել է մի քանի օր առաջ այստեղ վիճաբանությունը։ Գիտեք ոնց առնում, շատ կարևոր է, որ մենք խառնում ենք եկեղեցական խորհուրդը եկեղեցի մտնելու խորհրդից։ Օրինակ, ես երբ որ անաստված էի, ես դարձի եկա, մկրտվեցի, լվացվեցի, սրբվեցի Քրիստոսի արյամբ և դարձա Աստծո եկեղեցու մի մասը, Քրիստոսի մարմնի անդամը։ Ինչ էր դա? Դա նշանակում էր, ես անդամակցեցի մի մարմնի, որի գլուխը Քրիստոսն է։ Եվ բոլորս դի հստակ գիտակցենք, որ Քրիստոսը ոչ Համլետի, ոչ որևէ քահանայի, ոչ որևէ եպիսկոպոսի միջոցով, Քրիստոսը անմիջապես գլուխն է և ամեն մարմնի հետ կապվում է գլխին։ Սա ես դասը, որ չսովորենք, մենք հաջորդ դասին չենք կարող սովորել, որը կոչվում է եկեղեցական խորհուրդներ։ Մի հատ նորից ասեմ, ուրեմն երբ որ ես դարձի եմ գալիս, մկրտվում եմ, չէ, ես դառնում եմ Քրիստոսի մարմնի մի անդամը, որ է եկեղեցին։ Սա շատ կարևոր բան է, ոչ մեկը չկա իմ ու Քրիստոսի մեջտեղ, սա անմիջական մի կապ է, Քրիստոսի արյունը ուղակի հեղեղվում է մեր վրա, մենք սրբվում, մաքրվում, արդարանում ենք և դառնում Քրիստոսի մարմնի անդամը։ Այնուհետև եկեղեցին մեզ առաջարկում է խորհուրդներ։ Ինչի համար են այս խորհուրդները։ Եկեղեցական խորհուրդները նրա համար են, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքը շտկել, մեր կյանքը ուղղորդել, մեր կյանքը պտխաբեր և Քրիստոսով արժանահավատ մի կյանք դարձնել Աստծո զորությունովը։ Օրինակ շատ հավատացյալներ այս երկու բաները իրար են խառնում։ Անցյալ անգամ մեր քույրերից մեկը ասում էր փրկության մասին, արդյոք ինքը փրկված է թե չէ, ապաշխարության խորհուրդը ինչ է, մարդը Քրիստոսով լիություն ունի շնորհների, անգելա եկեղեցին ասում ես խորհուրդով դու կարաս բարձրանաս, ինքը տարելա սա կպցրելա փրկությանը, փրկությունը պատկանում է մենակ Աստծուն։ Եվ այսօր կտեսնենք, որ Աստված իր նմանությամբ ու պատկերով ավելի բարձր մակարդակով երեխաներ ա բերում Քրիստոսի փառքը մտցնելու համար, որոնք շատ ավելի հետաքրքիր են, քան առօրյական մեր ընկալումները։ Ես չեմ ուզում ասեմ մկրտության խորհուրդը ինչ ա, բայց կարճ մի բան պատմեմ։ Ուրեմն առաջները մարդուն, այսօր էլ քահանան
Կամ սարկավակները հետաքրքրվում են, ասում են դու մկրտված ես, որ գնում ես հաղորդություն վերցնելու, նամանավանդ մարդկանց, որոնց չեն ճանաչում, չէ՞, ինչի համար, որտեվ հաղորդության խորհուրդը եկեղեցու մասը կազմող մարդկանց խորհուրդը, չի կարելի մկրտված չլինել եւ հաղորդություն վերցնել, հաղորդությունը խորհուրդ է, որի միջոցով Քրիստոսի մարմինը աճում է, զարգանում է, սրբվում է, մաքրվում է, զորանում է եւ այլն։ Ուրեմն այս երկուսը մենք դու իրարից կարողանանք հստակ տարբերենք, որպեսզի կարողանանք մենք Աստծուն մոտենանք։ Որպես քրիստոնյաներ, մեր համար շատ օգտակար է, որպեսզի մենք հիշենք, թե ինչ ենք ասում մենք մկրտության ժամանակ։ Հին ժամանակները մարդիկ մկրտությունից առաջ, եկեղեցի մտնելուց առաջ, շատ հեռու, 50-60-100 մետր, այսինքն մի հատ ուրիշ տեղ կանգնել են եւ աղոթք են արել, ուզում եմ այդ աղոթքը կարդամ։ Արգանդից ես քեզ եմ հանձնվել, իմ մոր որովայնից դու ես իմ Աստվածը, Սաղմոս 22:9, ի՞նչ ասում։ Այս մարդը աղոտքը անում, որ Հիսուսի արյունը սրբի իրա մեղքերից, մենք սա էլ ենք ասում ապաշխարություն կամ ասում ենք դարձի գալու աղոտք, չէ, ճիշտ է, բայց հիմա աղոտքը անում, ասում է ես հասկացա ինձ ինչեր կատարվե, ես մորս արգանդից տերություն անողը ինձ, դու ես Աստված ճշմարիտ, եվ ես ընդեղից քեզ հանձնվեցի, ինչո՞ւ կարողացա այսօր աչք ունենալ, ականջ ունենալ, քիթ ունենալ, տարբեր օրգաններ ունենալ, որովհետև արգանդում ես ճիշտ եմ ապրե, արգանդում ես քեզ եմ հանձնվել, դու տնորինել ես իմ կյանքը։ Սա ուխտի աղոթք է։ Ինչ է ուխտը, որ դու Աստծո հետ ուխտ ես անում, ճշմարիտ ճամփեքով, նրա շավիղներով ընթանալու համար։ Հիմա ձեզ մի հատ բան ասեմ, ինչի համար էր Աստված Եդեմի պարտեզի մեջ այդ պատվիրանը տվել։ Պարտեզի բոլոր ծառերից կարա ստես, ես մի ծառից մի կեր, ինչ էր անելու այդ պատվիրանը։ Այդ պատվիրանը կյանքի համար էր, եթե ես այդ պատվիրանը պահում եմ, Աստված ինձ կյանք է տալի եւ իմ կյանքը շարունակվում է։ Ադամն ու Եվան կարող էին չուտել, բնավ չուտել, ոչ մի բան չէին մեռնի, ուղղակի ուտելիքը նրանց պիտի աշխուժացներ, թարմացներ, զորացներ։ Եվ տարիներ հետո Աստված Քրիստոսով մեզ բացահայտեց մի շատ հետաքրքիր էություն։ Հովհանես առաքյալը ասում է, որ իր ուղերձի մեջ շատ էական է, որ դու Քրիստոսի մեջ մնաք։ Քրիստոսի մեջ մնալը շատ հեշտ է, ո՞նց է գրած, երրորդ գլուխ, երկրորդ 24 համար, առաջի Հովհանես, ասում է նրա մեջ մնալը շատ հեշտ է, եթե մենք նրա պատվիրանները պահենք, մենք նրա մեջ կմնանք, նա էլ մեր մեջ, ուրեմն Քրիստոսը Աստծո զորությունով կարող է գալ ու մեր մեջ ապրել։ Հռոմեացի սուղերձի մեջ քրիստոնեական կյանքը նկարագրվում է որպես մի հատ կյանք, որտեղ Քրիստոսը պիտի թագավորի մեր մեջ, ոչ թե մեր անձը, ոչ թե մեր զգացմունքները, ոչ թե մեր ցանկությունները, ապա Քրիստոսի օրդնյալ թագավորության հաստատումն է մեր մեջ։ Ուրեմն Քրիստոսով Աստված հետաքրքիր մի բան արեց, Աստված Քրիստոսով ստեղծեց նոր իրավիճակ, մենք ես իրավիճակը անվանում ենք եկեղեցի, եվ ես եկեղեցուն մենք ասում ենք, որ եկեղեցին Քրիստոսի մարմիննը, Վասնզի այրը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսը եկեղեցու գլուխը, ու ինքը մարմնի փրկիչն է, ինչ հետաքրքիրը։ Ուստի ինչպես եկեղեցին հնազանդ է Քրիստոսին, նույնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց այրերուն, այրեր սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց նրա համար, որպեսի եկեղեցին սրբի ու մաքրի ավազանի ջրով ու խոսքով։
որպեսի ինքը իր դիմաց փառավոր կանգնացնի եկեղեցին, որ արատ աղտեղություն կամ ուրիշ սրանց պես բան չունենա, հապա սուրբ եւ անարատ լինի։ Հիմա եկեք մյատ հիշենք, որտեղ էր Աստծո պատկերով ու նմանությունով ստեղծված մարդը դրված Եդեմի պարտեզում։ Ինչ կար Եդեմի պարտեզում, ամեն բան կար, եւ այդ ամեն բանի ղեկավարը, Տերը, Թագավորը մարդն էր։ Ճիշտ է։ Հա։ Հիմա Աստված ինչ անում։ Աստված ստեղծում է եկեղեցին, հավատացյալները իր արյունով գնել է նրանց, առել է նրանց։ Շատ կարևոր գաղափարը։ Սի կյանքը նա մեր։ Օրինակ, երբ որ մարդիկ ասում են, «Փրկված եմ, թե չէ»։ Դու ասում են, «Հպարտ ես, ասում ես փրկված, եթե դու փրկված ես, Քրիստոսի մարմնի անդամը չես»։ Եթե դու փրկված ես, իրավունք չունես հաղորդություն վերցնես։ Մենք Սուրբ Հոգու հետ հանակ ենք անում, կատակ ենք անում, սիրելիներ, եւ մարում ենք Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, Աստված մեր մեջ է, եւ Աստված ուզում է, որ մենք փոխվենք, Աստված ուզում է, որ մեր կյանքը փոխվի, բայց մեր կյանքը չի կարա փոխվի, եթե մենք հաստատուն չմնանք այն բաների վրա, որ Աստվածաշնչով հայտնված է մեզ։ Օրինակ, Քրիստոսը ինձ գնել է իր արյունով։ Ես Աստծո մի մասն եմ, ես Քրիստոսի մարմնի անդամն եմ, ես հավատքով սուրբ եմ, անարատ ու մեղավորներից զատված։ Որտեղ էր դրել Աստված Ադամին ու Եվային։ Աստված Ադամին ու Եվային դրել էր դրախտում, մի խոյակապ տեղ, որտեղ ղեկավարը ինքն էր եւ ամեն անհրաժեշտ բան կար։ Որտեղ դրեց Աստված Քրիստոսի եկեղեցին։ Հիշում եք Պենտեկոստեի օրը 3000 հոգի քարոզի միջոցով դարձ եկան, մի քանի օր հետո եկեղեցին դարավ 5000։ Ինչ էին անում մարդիկ? Մարդիկ բռնում նրանց սպանում էին, խաչում էին, տանջում էին։ Աստված եկեղեցին դրել էր նեղությունների բորբոքի մեջ, կրակի մեջ, տանջանքի մեջ, որպեսզի նրանք Աստծո փառքը վայելեին նեղությունների բորբոքով։ Աստված այսօր մեզ ուրա դրե։ Ան Աստված մի հատ աշխարի մեջ։ Չորս կողմը գողություն, թալան, խափեություն, եւ անենց ալնում, որ քրիստոնյաներն իմանում են սայ աշխարը, մենք էլ մի քիչ է, մի 20 գրամ, 30 գրամ մենք էլ սուտ ասենք, մենք էլ խափենք ու կորցնում ենք մեր պաշտոնը, որը սուրբ լինելն է, որովհետեւ բոլորը սպիտի սուրբ լինենք, որտեղ մենք Քրիստոսի դեսպաններն ենք, մենք Քրիստոսի մարմինն ու արյունն ենք։ Սա շատ կարևոր տարբերություն է մեր եւ նախկին մարդկանց միջև։ Ես այս բաները ինչի եմ ասում, որպեսզի ես մեծ պահքի մեր ճշգրտումները ճիշտ լինեն։ Փրկություն բառը 3 տեսակ գործածվում է Աստվածաշնչի մեջ։ Առաջինը անցյալով, ասմա Զաքարյան Համլետ, դու փրկված ես Քրիստոսի արյունով, սա քեզնից չի, Աստծո նվերն է, Աստծո շնորհն է, փառք Աստծո։ Հա՞։ Եթե ես բանը չլինի, չեմ կարա մկրտվեմ, ուզում ես մկրտի, ուզում ես չէ, բանը չի փոխվի, ճիշտ է։ Եվ ես խոստումը մենք բռնում ենք, ամուր պահում ենք, դրա համար մեր մկրտությունը իմաստ ունի, սա կոչվում է մկրտության ուխտ։ Երկրորդը, ասում է, ահով ու դողով ձեր անձերի փրկությունը գործեք։ Այո, այո, եթե ես ասեմ, ես փրկված եմ, ինչ գիտեմ անեմ, ես ոտի տակ եմ տալիս իմ մկրտության ուխտը, եւ Աստված հեռանում է իր պարտականություններից, որպեսզի ինձ սրբած, մաքրած, գուրգուրած պահի, եւ ես դառնում եմ անիմաստ մեկը։ Ես ոչ ալնեմ։ Ես մի քանի օր առաջ մեր սանիկներից մեկը երեխա էր ունեցել, էհա լավ, ուրախացանք, զանգեցինք, ասինք աշկերտ լույս, ես կոմ են կոմ, հա՞։ Երեխան ունեցել է, ծնվել է, մաքրել են, լողացրել են, ես են, հա, մի քանի օր է, 3 օր է կարծեմ, հետո հանեն քրցեն աղբանոց։
Երեխան ծնվեց, հասկացանք էս երեխան խնամք է ուզում։ Եվ Քրիստոսի եկեղեցին խնամք է տանում իր խորհուրդների միջոցով։ Աստվածային խորհուրդները նորածին երեխուն խնամք տանելու համար են։ Եվ այս բանը մեր ականջից պիտի կախ լինի։ Ես ուզում եմ մի քանի կարևոր բաներ էլ ասեմ, չեմ ուզում ծանրացնեմ։ Տեսեք ինչ ասում Աստված, հետաքրքիր մի բան ասում։ Ես Եփեսացի թղթի մեջ ինչ ասում։ Մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք, նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից ու նրա ոսկորներից։ Եվ Աստված մարմին ու ոսկոր ունի։ Իհարկե չունի, բայց Քրիստոսը ունի։ Եվ Քրիստոսը Աստված է, ոչ թե քիչ Աստված է, կատարյալ Աստված և կատարյալ մարդ։ Ուրեմն Աստծո նմանությունը ու պատկերը փոխվեց, դարձավ, մենք մարմին կազմեցինք Քրիստոսի մարմնին ու ոսկորներին, Աստծո մարմնին ու ոսկորներին։ Եվ եթե մեկը ասում է, ես չգիտեմ, ես փրկված եմ, թե չէ, մի քիչ սենց անարգում է Քրիստոսի թափված արյունը, մենք շատ զգուշ բացենք մեր բերանը, ափրցփր բաներ չասենք, որպեսի անարգենք Աստծո կատարած մեծ փրկագործությունը, Քրիստոսի արյունը։ Ուրեմն ի՞նչ է այս 7 օրվա պահքի խորհուրդը։ Աստված ուզում է, որ մեր կյանքը փոխվի, վերափոխվի, վերակերտվի, և մենք դանդաղ հին մարդը հանենք, նոր մարդը հագնենք մեր վրա, Աստծո փառքի նմանությունը, և ամեն ինչը մեր վրա առած։ Հետաքրքիր է այս տեղը, որ մենք չենք կարող ասենք, որ Ադամն ու Եվան, երբ որ ստեղծվեցին, Աստծո մարմինն են ու նրա ոսկորի ոսկորը, չէ՞, չենք կարող ասենք։ Ինչի համար? Որտեղ Աստված որտեղից շինեց մարդուն? Հողից։ Հողից սարքեց, ձեր տվեց։ Չեմ ասում, դուք քանդակագործ ընկերներ ունեցել եք, թե չէ, շատ եմ նստել քանդակագործների հետ, նայում են մարդուն, ասում են, ախպեր, մարդը սարքած է, Աստծո ձեռքի տեղերը սենց այստեղ նա սարքի է, այստեղ նա սարքի է, ամբողջ մարդը սենց ոնց որ քանդակած սարքած է, և Աստված իր հոգին դրեց մարդու մեջ, Քրիստոսն ինչ արեց, Քրիստոսը իր կյանքը դրեց մեր մեջ։ Իշու մեկ էդ զատիկ էր, չէ, զատիկը, հա, զատիկը ինչ էր, զատիկը նստում էին, գառը խորովում էին, ուտում էին, կարծեմ 4 թե 5 բաժակ էլ գինի էին խմում, և դառը խոտեր էին ուտում, հիշում եք, ես թաթախում էին ինչ-որ, այդենց հեղուկներ էին սարքում, հրյաները մինչև հիմա սարքում և ուտում են։ Եվ այդ, իսկ տարուրինակ մի հատ բան ասում Հիսուսը դե, հիշում եք այդ տեղը, ասում է, այդ հացը կտրվան, սաղ տեսել էին այմ արդ, մի հատ հաց կտրելն ու օրհնել էին կարարելներ, որ 2-3 այսքան հացը 5000 մարդ ուտեն, կշտանան 12 կողով հավաքեն, չլնող բանա, չէ, Աստվածային զորությունը և օրհնությունն էր։ Այդ նույն հացը օրհնում է, տալիս է, ասում է, կերեք, սա իմ մարմինն է, ուրեմն ուրիշ բան էին ուտում, Հիսուսը։ Եվ ես Հիսուսը նրանց մեջ կյանք էր դառնում։ Մենք ասում ա, նրա մարմնից մարմին ենք, նրա ոսկորից ոսկոր, ուրեմն Աստված մի հատ ուրիշ տեսակ մի հատ ժողովուրդ է սարքել, որ մենք անվանում ենք Քրիստոսի եկեղեցի։ Եվ ես եկեղեցի պիտի իր կոչում նիմանա, այո, ես փրկված եմ Քրիստոսի արյունով, ես ահով ու երկյուղով իմ փրկությունը գործում եմ։ Երրորդ, մեր փրկությունը կիսատ է,
որովհետև սпасում ենք երկնքից Աստծո որդու հայտնությանը, որ մեր փրկությունը կատարյալ եւ ամբողջական դառնա։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմա հարցի լուծումը ո՞նց փոխվեց, տեսեք։ Աստծո պատկերն ու նմանություն ունեցող մարդուն Աստված դարձրեց իր մարմնից մարմին, իր ոսկորից ոսկոր, եւ ես Աստված ինչ ա ուզում, որ մենք անենք։ Աստված ո՞ր երեխեքը։ Երեխեքը ինչ են անում, նոր որ ծնվում են երեխեքը, կարիք ունեն անխարդախ կաթի, որ նրանով մեծանան, ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Եվ այդ անխարդախ կաթը Աստված մեզ տվել է իր խոսքն է։ Իր խոսքը ո՞նց է, ինչ խոսք է։ Սովորական խոսք չի։ Իր խոսքը գրված է Աստծո հոգիով, Սուրբ հոգիով։ Եվ այդ խոսքը պետք է կարդանք Սուրբ հոգիով, աղոթքով, որպեսզի մեր մեջ կյանք դառնա, ճիշտ է։ Եվ այս կյանքը գործնեությամբ է։ Միաց սկզբունք էլ ասեմ ու ավարտենք այսօր։ Աստվածաշունչը շատ հետաքրքիր գիրք է, լրիվ ուրիշ առումով։ Օրինակ, երբ որ ես գիրք եմ կարդում, ասես վեպաթերամ կարդում եմ, ես ինչ ասեմ, գնաց, այնտեղ գնաց, մի մասը մոռանում եմ, մի մասը հիշում եմ, չէ՞, բայց բովանդակությունը որոշ այնպես պատկերվում է։ Աստվածաշունչը լրիվ ուրիշ գիրք է։ Եթե հանկարծ կարդաս, Աստծո հոգին քեզ մի բան սովորածնի չանես, մնացածը դառնում է քեզ համար գիտելիք։ Կարդաս, չկարդաս, դառնում է զուտ գիտելիք։ Դու դառնում ես ձայն տվող ծնցղա։ Այդ ծնպապա էլ է, բմ բմ բմ, ձենը հանում, մեջ բան չկա։ Հանկարծ բանալի ձենը դուրս չի գա։ Ուրեմն Աստծո խոսքը ինչ է։ Եթե դու Աստծո խոսքը գիտես ու կատարում ես, դու երանելի ես, հիշում եք, չի ասում, հա՞, իմաստուն մարդ ես։ Եթե գիտես ու չես անում, հետո նստես սովորես, դու դառնում ես Աստվածաբան, լիքը ստեղ գիտելիքներ ունես, ստեղ չի անցե, դու դառնում ես խոտան։ Անհնար է Աստծո հոգին ինձ մի բան առաջնորդի, ես այդ բանը չանեմ, եվ հետո սովորեմ։ Դե սովորի, աս, լիքը սովորի։ Ես մի հատ ընկեր ունեմ Հայաստանում, մեր երկրում երևի ամենալավ հանճարեղ աստվածաբանն է։ Մա Համլետ ջան, ասում է, ես Աստծուն չեմ հավատում։ Դա էլ է մա չի ասում, բայց իր նման աստվածաբանություն, իր նման հին հայրերի ուսմունքները իմացող մարդ Հայաստանում գրեթե չկա։ Լավ էլ բարձր պաշտոն ունի, բայց Աստծուն չի հավատում։ Չէ, գիտելիքներ ունի, ներողություն, բայց մերը ում ապետ մեր գիտելիքը, եթե հանգարծ սկսենք գործ չդնել, սի շատ կարևոր բանը, հավատք էլ կարանք ունենանք, բայց գիտելիքները մենք ի գործ չդնենք, մենք պիտի շատ շատ ուրեմը տուժվենք։ Ես շատ եմ ուզում, որ այսօրվա այս քարոզից հետո այս մեծ պահքի խորհուրդները մենք մի քիչ ուրիշ ձևին նայենք։ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով եւ իր նմանությամբ, ճիշտ է, ճիշտ է, չէ՞։ Հիմա Աստված ստեղծում է իր եկեղեցին, իր մարմնից մարմին, ոսկորից ոսկոր։ Աստված իր պատկերով նմանությամբ ստեղծված մարդը դրեց Եդեմի պարտեզի մեջ։ Օ՜, մեղմ քամի, Աստծո ներկայություն, միլիոն տեսակի ուտելիքներ, հա, կանաչներ, բաներ, եւ բոլորը մարդու ոտքերի տակ, այսինքն հնազանդ էին մարդուն, ճիշտ է։ Հիմա Աստված մեզ ի՞նչ ա դրել, ուր ա դրել։ Հիմա Աստված դրել է այս անարդար աշխարի մեջ, հա, տեսի՞, այս աշխարի իշխանի անունն ի՞նչ ա, Սատանը։ Ամեն ինչ կանեն, որ մեզ ստիպեն մեղք գործենք, ամեն ինչ կանեն, որ հանգարց մեր հոգեկանը հանգիստ չմնա։ Ինչի համար, եթե հոգիդ հանգիստ մնա, Աստծո ձերը կլսես, տոկնու վրա կանեն, հեռու երկրներից կզանգեն, ուրիշ քաղաքից կզանգեն, որ քեզ անհանգիստ անեն, աղոտքը պխտորեն, խիղճդ խանձեն,
Anamot paner lăsel tan. Șat heta kărkirea. Եվ ես թոհ ու բոհի մեջ Աստված կերտում է իր եկեղեցին, փառք Աստծո, հա? Դժվարությունների մեջ. Ես որ դարձի եկա 1976 թիվներ, իմ քուրս բժիշկ էր. Մի օր գիտես ինչ ասում ինձ, ասում է երկու տարի քո ռեակցիան էի ուսումնասիրում, տենամ գիժես թե չէ. Հլ տես Աստված ուր է դրել ինձ. Ես իրան չեմ մեղադրում, բայց այս ձևի երկրի մեջ է։ Մի օր ես մտածեցի, ասի այ մարդ, խիչեմ ես Ամերիկայում ծնվե, այնտեղ սաղ քրիստոնյա են, լավ են, ասենց քրոջս նման դմբո-դմբո բաներ մտածող չկային, Աստված գիտես ինչ ասեց, Աստված ստեղ է դրել ինձ, ասի Աստծո սերն է, փառք Աստծո, հա՞։ Միշտ մի տեղը որ ցավում է, մեր քույրերից մեկ ասաց, ոտքերս այնքան ցավում չեմ կարող գնամ եկեղեցի, ասի Աստծուն փառք տվել ես, ասում է ինչի համար, ոտքի ցավի, ինչի, չես կարող գնաս վերնգի տունը աղոտք արա, մենք չենք հավատում Աստվածային առաջնորդությանը, ամեն կյանքիդ բնագավառը պիտի Աստվածային առաջնորդությունը լի, որովհետև մենք մենակ Աստծո պատկերն ու նմանությունը չունենք, հա՞, մենք նրա մարմնից մարմին, նրա ոսկորից ոսկոր ենք, ու Աստված դրել այս անիմաստիղը, որը կոչվում է երկիր, նայեք պատերազմերը ինչքան շատ են, հա՞, Ռուսաստանն ու Ուկրաինա, ի՞նչ ունեին կիսելու, ոչ ոք չգիտի, զուրկը տանեմ, խփեմ, աշկիրը հանեմ, սրան բռնեմ, տգլորցնեմ, արախ ես տգլորցնեմ, մարդը թո իր համար ապրի, տեսեք ինչ ձևի բան է կյանքը, վարկյանում կարա կռիվ լինի, այն ռումբը, որ վառոդը վառում ես, չէ, վարկյանում կարա պայթի ամբողջ աշխարհը, եւ մենք որպես քրիստոնյաներ պետք է աչալուրջ լինենք, ես աշխարհը Աստված մեզ պատվեր է տվել, չէ աշխարհի մասին, ասում եմ ես իրեք աշխարհը, եվ ոչ էլ ինչ որ աշխարհի մեջ կա, որտեվ աշխարհի մեջը լավ բաներ չեն, ավետարանին կամ եկեղեցուն հակառակ բաներ են, այն օրը շատ հետաքրքիր մի հատ գիրք էի կարդում, որ խմբագրում է այսինքն մենակ չէի կարդում, այդպես Սուրբ Օգոստինոսի խոսքերը կարդացի, վրես շատ ազդեց, ասեցենք կառավարությունը, որ արդարություն չունի, դառնում ավազակապետություն, ի՞նչ արդարությունը, հա, վեսի ինձի ծեցե, ծեցելա, ես պտի բրնեմ իրան ծեցեմ, ոչ, պետությունն ասում է, այդ ես պտի անեմ, պետությունը իրան տանը մեդալը տալի, ասում է, մեդ է գնա խփի, վեսի անարդարությունը, եվ ես անարդարությունը մարդու մեջ առաջ է բերում վրեժխնդրություն և անվստահություն պետական կառույցների հանդեպ, այսինքն պետությունը իր համար դառնում ավազակապետություն, և այդ պետությունը ինչ ուզում անի, մարդիկ չեն սիրում, ես շատ հետաքրքիր բան է, և մենք պետք է աղոտքով այս բանը հաղթահարենք, բացի դրանից կարճ մի բան էլ ասեմ ու աղոթենք, մենք նենց ենք ապրում, ոնց որ Սատանան չկա, Սատանան իրական զորությունը, Սատանան կոնկրետ օբյեկտիվ իրականությունը, մի հատ թե պատմեմ ու անցնենք, օրինակ Սատանա չլինի, ես մի քիչ գինիկը խմեմ, բա կես լիտր օղիխի ես խմեմ, արա ընգրեմ ես, երեխիքդ խայտառակ են լնում, վախենում են, ամաչում են, ես ինչ եմ, արա օրինակ ես, որ Սատանա չլներ, կյանքում ես մի օր ծխախոտ կծխեիք, ատե տենամ էդ ինչ է, ով է հեշտ ծխել, ծխել ես գլուխդ վռում, չէ, հա, չեք փորձեմ, ես փորձել եմ, շատ հետաքրքիր է, իսկույն հայտնվում են մարդիկ, ասում են, ախպեր, որ մի քանի հատ ծխես, պտույտը կանցնի, գաղափարախոսությունը, ինչի համար, Աստված ինձ ասել է, Համլետ, քեզ թոքեր եմ տվել, որ ծխախոտ ծխես, էսի չարի ներգործումն է, ես ձեզ հավատացնում եմ,
Այսօր տեսեք, մարդիկ ծխախոտով չեն բավարարվում, մեջը զանազան թույներ են կաթացնում, բաներ են լցնում, տարբեր տեսակի բաներ են իրանց երակներից սրսկում, ինչի համար, չարը ներգործում է։ Եվ ամենավատը քրիստոնյաների համար որն է, Աստված կանչել է, որ սուրբ լինենք, որտեղ մեզ կանչողը սուրբ է, եւ մենք տեսակ-տեսակ թափառում ենք այս աշխարհի մեջ, փոխանակ սրբության կանոնները, Աստծո ողորմության շնորի կանոնները պահենք ու իրան փառավորենք, իրան մեջը մնանք, որպեսզի կարողանանք պատխաբեր լինել Քրիստոս Հիսուսով։ Ուրեմն, կարճ ամփոփեմ. Աստված մեզ ստեղծեց իր նմանությամբ եւ պատկերով։ Քրիստոսը մեզ ստեղծեց, որպեսզի մենք իր մարմնին եւ արյանը հաղորդ լինենք։ Քրիստոսը մեր ականջին եւ մեր ուղեղին, մեր սրտին տարբեր բաներ ասեց։ Ասեց, «Ես ճամփան նեղը, ինձ ինչ արեցին, ձեզ էլ տանեն»։ Մենք էլ ասում ենք, «Վայ, Քրիստոս ջան, ես ինչ լավ ա, ես ուզում եմ հետևիցդ գամ»։ Վայ, ես բան կլի։ Հա՞։ Էլի, էլի։ Մենք իմացել ենք, թե ուր ենք գնում։ Մենք իմացել ենք, որ այս ճանապարհը նեղ ա ու փշոտ, եւ դուրս ենք եկել այս ճանապարհի վրա։ Տերը մեզ հաստատում քայլելու եւ այդ փառքի ճոխությունը վայելելու շնորհք պարգևի։ Ուրեմն, մենք ուզում ենք, որ վերափոխենք այս տարվա մեծ պահքից մեր մտածողությունը։ Անցյալը ասեցի, հիմա էլ կրկնեմ, որ մեծ պահքը առաջ ամբողջ ժողովուրդը ուխտ արե Աստծո հետ, ամաններն ալված է բան, որ յուղեղ են չուտի, ես չուտի, են չուտի, հիմա սենց չի, հիմա անհատներ են պահք պահում, եվ ես անհատներին էլ մայր եկեղեցին ասում է, դու ինքդ որոշի ինչ ուտես, ինչ չուտես, որպեսի կարողանաս քեզ ճիշտ հսկել, որպեսի կարողանաս խոտոր ճամփեքիցդ ճշմարիտ ճանապարհին Քրիստոսին դառնալ։ Եվ այս վիճակի մեջ մենք այսօրվա այս տեսանկյունով կաշխատենք մեծ պահքի խորհուրդները կարդալ, հասկանալ, ընկալել, մեր հոգևոր կյանքը շտկել եւ միշտ հասկանալ, որ եկեղեցու անդամ ենք մենք։ Մենք գնված ենք Քրիստոսի թանկարժեք արյունով, ոչ թե ոսկեով ու արծաթով, ոչ թե գոհարներով, ապա Հիսուսի թանկարժեք արյունով։ Մենք նրա արյան գինն ենք։ Եվ ես գիննա, որ ես Քրիստոսի մարմնի մասնա, որ եկեղեցին ասում ա շնորներով, եթե դուք շնորը կորցրել եք, տարբեր խորհուրդներով մենք կարող ենք շնորը վերականգնել։ Տերը թող մեզ օրհնի, ես մեր ընթացքը հանդարտությամբ ավարտելու շնորհ կանեմ։